Ստեփանակերտ քաղաքի 700 ընտանիքի տրամադրվել են փայտի վառարաններ, Ստեփանակերտի եւ շրջաների պոմպային ջրամատակարարման համակարգի համար ձեռք են բերվել եւ տեղադրվել են դիզելային գեներատորներ եւ էլեկտրական մարտկոցներ։ Այս ամենն իրականացվել է «Մենք ենք մեր սարերը» տարածքային զարգացման գործակալության աջակցություն Արցախի էներգետիկ համակարգին ծրագրի շրջանակում գործընկեր կազմակերպության աջակցության շնորհիվ։ Գործակալության մեկ այլ Արցախի Պարենային պետական պահուստի համալրում ծրագրի շրջանակում ձեռք է բերվել կամ գործընկերներից ստացվել է սննդամթերք, այդ թվում բրնձի ու հնդկաձավարի ալյուր, կաթի, ձվի, չոր կարտոֆիլի փոշի, մակարոն եւ այլ ապրանքատեսակներ, որոնք արդեն գորիսում են եւ առաջիկայում նախատեսվում է տեղափոխել Արցախ։ «Մենք ենք մեր սարերը» տարածքային զարգացման գործակալությունն իր գործնեության 3 ամսվա ընթացքում արդեն իսկ իրագործել է արցախցիների առաջին անհրաժեշտության կարիքներին ուղղված ծրագրեր, 150-ից ավելի նվիրատուների շնորհիվ ցուցաբերելով մոտ 600 միլիոն ՀՀ դրամի աջակցություն շրջափակման մեջ գտնվող Արցախին։ «Մենք ենք մեր սարերը» զարգացման գործակալությունը սերտորեն համագործակցում է Արցախի կառավարության հետ ու իրականացնում այնպիսի նախագծեր, որոնց կարիքն այդ պահին ունի Արցախի ժողովուրդը։ Նշել է «Մենք ենք մեր սարերը» տարածքային զարգացման գործակալության Արցախի նախագծերի ղեկավար Գրիգորի Մարտիրոսյանը։ Կառավարության հետ քննարկումների արդյունքում որոշվել է իրականացնել ընթացիկ կարևորության մի քանի այլ ծրագրեր ևս։ Դրանք վերաբերում են Պարենային պետական պահուստի համալրմանը, յուղական բնակավայրերում արևային ջրաջեռուցիչների տեղադրմանը, ջերմոցային տնտեսությունների ջեռուցման, հովացման, խոնավացման եւ այլ համակարգերով ապահովմանը, բուժսանիտարական առաջնային օգնության շարժական բրիգադաների ձևավորմանն ու տեղահանված անձանց տների բարեկարգմանը։ Տարածքային զարգացման գործակալության ղեկավարն է Արման Ջիլավյանը, հիմնադիրը Ռուբեն Վարդանյանն է։